Վերջին բնակչի ձայնը հուսալի ձեռքերում է։ Ջիվան Ավետիսյանի ֆիլմի սաունդթրեքի կոմպոզիտորը Սերժ Թանկյանն է։ Երաժշտությունը կատարում են Հովեր կամերային երգչախումբն ու ազգային ֆիլարմոնիկը։ Ինքը իսկապես միանգամից շատ դիպուկ իր մոտ ստացվել էր, շատ արտակարգ ձևով։ Էդուարդ Թոփչյանը Սերժ Թանկյանի երաժշտությամբ է նշելու իր մուտքը կինեմատոգրաֆ։ System of Down-ի սոլիստի հետ գործակցությունը նաև ռոք սիմֆոնիայի տեսք կստանա։ Թանկյանն այն գրում է Հայաստանի ազգային ֆիլարմոնիկի համար։ Տարբեր ծրագրեր ունենք, որտեվ լավ բարեկամներ ենք Սերժի հետ և հանդիպել ենք, խոսել ենք։ Սերժ Թանկյանը դեռ Թևանիկը տեսնելուց հետո էր Ջիվան Ավետիսյանին խոստացել՝ անպայման կաշխատեն միասին։ Գործակցության առիթը վերջին բնակիչը եղավ։ Սերժը սցենարը հավանեց ու անցավ գործի։ Ֆիլմի համար ամեն շշուկի, ամեն վայրկյանի, ամեն դերասանի ապրումի հետ փորձում է երաժշտությունը կերտել, կառուցել։ Հանդիսատեսը ֆիլմը նաև երաժշտական մոտիվով է մտապահում։ Կինեմատոգրաֆի այս կանոնը ռեժիսորը լավ գիտի։ Հնչյունավորումն ապահովելու է ամերիկյան Alpha Docs ընկերությունը։ Առաջին անգամ էին նրանք նույնիսկ հայկական ֆիլմ տեսնում, առաջին անգամ էին նրանք ծանոթանում արցախյան կոնֆլիկտի հետ և բնավ ոչինչ չգիտեին։ Ուղղակի ֆիլմը տեսնելով մարդիկ սիրահարվեցին ֆիլմին։ Արցախյան պատերազմի մասին պատմող մարդկային դրամայում խաղում են Ալեքսանդր Խաչատրյանը, Սոս Ջանիբեկյանը, Հոմայում Էրշադին Իրանից, Սանդրա Դաուկշայտե Պետրուլենեն Լիտվայից, Դիմիտրիա Խատուպին Հունաստանից։ Նկարահանումները կատարվել են Արցախի Խաչմաչ գյուղում։ Վերջին բնակիչը ֆիլմի պրեմիերան ամենայն հավանականությամբ կլինի Ոսկե ծիրանում ամռանը։ Անի Հակոբյան, Խաչատուր Եսայան, Ժամը լրատվական։